Մինսկի սրտում հավատացյալ հայերը վեհաշուք աղոթատեղի ունեն։ Հանդիսավորությամբ դռներն է բացում Բելառուսում կառուցված առաջին հայկական եկեղեցին՝ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը։ Այն օծվում է Ամենայն Հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հանդիսապետությամբ։ Եկեղեցու օծմանը ներկա է Գագիկ Ծառուկյանը ընտանիքի հետ։ Բելառուսի հայ համայնքի խնդրանքով Գագիկ Ծառուկյանը դիմել էր նախագահին։ Ալեքսանդր Լուկաշենկոն արձագանքել էր մեծ պատրաստակամությամբ։ Նոր եկեղեցին դառնալու է հայ համայնքի հոգևոր կենտրոնը։ Օծման հանդիսավոր արարողությանը ներկա են նաև հոգևորականներ, Ռուսաստանի և Նոր Նախիջևանի հայոց թեմի առաջնորդ Տեր Եզրաս արքեպիսկոպոս Ներսիսյանը, դիվանագետներ, Մինսկի քաղաքային իշխանության ներկայացուցիչներ, հանրային և քաղաքական գործիչներ։ Այսօր շատ կարևոր օր է, կարևոր օր է մեր հայ համայնքի համար, որ այսօր հայ համայնքը Բելառուսիայի ունի կենտրոն, աղոթատեղ, հավաքատեղ և ամենակարևորը այսօր, որ այս եկեղեցում ավելի շատ հարսանիքներ լինեն, նորաստեղծ ընտանիքներ լինեն, կնունքներ լինեն, որ մեր հայությունը, հայ համայնքը Բելառուսիայում շատ կուռ, միասնական համայնք է, որ նրանք կարողանան մեր հայկական ավանդույթները պահպանեն։ Հայ համայնքը միասնական դիմել էր ինձ, որ կարողանան Մինսկում ունենան եկեղեցի, հայկական առաքելական եկեղեցի։ Եվ ես դիմեցի նախագահին խնդրանքով, և նա անմիջապես հանձնարարեց, որ հատկացրեցին հողատարածք և տվեցին թույլտվություն, որ եկեղեցին կառուցվի։ Եվ այսօր տեսնում եք, քաղաքի կենտրոնում շատ հոյակապ, շքեղ, լավ տեղում կառուցվել է եկեղեցին։ Ես ուզում եմ ամբողջ հայ համայնքի կողմից և իմ կողմից մեր խորին շնորհակալությունը հայտնել Ալեքսանդր Գրիգորիչին, որ նա անմիջապես աջակցեց, հնարավորություն տվեց, որ հայ համայնքը ունենա իր աղոթատեղը։ Փառք ու պատիվ իրեն, և իմ ցանկությունը մեկն է, որ թող այս եկեղեցին պահպան լինի մեր երկրների, մեր ժողովուրդներին։ Թող միշտ խաղաղություն լինի, երջանկություն լինի, Աստված թող պահպան լինի մեր բոլորին։ Սփյուռքում եկեղեցին մեծ դեր ունի հոգևոր ու ազգային արժեքների պահպանման համար։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչը Բելառուսի հայ համայնքի նոր ու կարևոր հանգրվանն է դառնալու, որ աղոթք հնչեցնեն առ Աստված ու չհեռանան հայկական արմատներից։ Իզաբելլա Հովհաննիսյան, Էպիկենտրոն։